Öğçün, tektemeyi içiyorsun ha. Hayır, nereye gidiyorsun? Bunu var içiyorsun ha. Ne kiçle var eva? Es pastorin, lirif inkna gülük yeğenek ha. Hiç mi internetim gireçer böyle sırbeti arevelini? Jamı mekans kes ha. Çişte ararata çi erevum. Չէ, հենա թե թե գլուխը երևում է։ Հենց որ հույս կա, որ արևը կմնա։ Ուրեմն հունվարի 4-ն է, 1-ից 5-ը։ 3.5 աստիճան ջերմություն է, արևոտ է։ 3.5-ը, բայց հաշվի առեք, որ մասիվ է։ Քաղաքում 3 աստիճան ավել է լինելու։ Առայժմ Իստումա հասկանալի է, խի քաղաք չի ասա։ Հյուրեր, բարեկամություն, հազիվ ես երեկոն նկարեցի։